Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, պարոն Նազարյան, նախ կրկին անգամ պիտի շնորհակալություն հայտնեմ ձեզ, որ դուք հետևողականորեն ամեն կերպ աջակցում եք բանակին, բանակում եւ ընդհանրապես սահմանին անվտանգության, տեղեկատվական անվտանգության պահպանմանը եւ կարծում եմ այս այն դեպքերից է, որ խոսքը միայն սահմանում տեղի ունեցող իրադարձությունների մասին չէ, սա սահմանում տեղի չունեցող իրադարձությունների մասին է եւ ըստ էության սա հիբրիդային հարձակման մասին է։ Եվ կարծում եմ հնարավոր իրավական կարգավորումը, որը ոչ միայն մեր ոլորտին է վերաբերում, այլ առհասարակ վերաբերում է նմանատիպ հարձակումներին, ազգային ժողովը եւ գուցե նաեւ կառավարության նախաձեռնողներ պիտի կառավարության կողմից մարմին, որ կնախաձեռնի, սրան նպատակաուղղված փոփոխություններով պիտի գանք ազգային ժողով կամ ձեզնից ստանանք առաջարկ, որովհետև սա իրապես լուրջ մարտահրավեր է պետության անվտանգության համար։ Եվ ավել բան չեմ կարող ասել, պարզապես կարող եմ ասել, որ այն ինչ տեղի է ունենում, դա ոչ միայն դատապարտելի է, այլև ամոթ է ուսադիր կրող մարդու համար։ Տիկին Ստեփանյան, ձեր հարցին ի պատասխան նախ նշեմ, որ այսօր զորակոչվող ցանկացած զինվոր կզորացրվի նույն օրը, եթե ծառայության ընթացքում չդրսևորի այնպիսի վարքագիծ, որի արդյունքում կհայտնվի կալանքի մեջ, խոսքը վերաբերում է կարճաժամկետ կալանքներին, ասենք 5 կամ 10 օրով հայտնվել ռազմական ոստիկանության համապատասխան բաժանմունքում եւ պատիժ կրել։ Պատիժ կրողները նույն քանակով, օրերի քանակով ուշ են զորացրվում։ Եվ այսօր համահարթեցնել ու ասել, որ ազնիվ ծառայողը, օրենքին ենթարկվողը, բանակի կարգ ու կանոնին ենթարկվողը եւ կարգազանցը պիտի նույն օրը զորացրվեն, ես դրա հետ համաձայն չեմ։ Մենք ենք 2 տարի առաջ այդ օրենսդրական փոփոխությունը կատարել միասին եւ կարծում եմ պիտի հետեւողական լինենք, որպեսզի դրանք աշխատեն, գործեն եւ մեր ծնողներին էլ մտահոգություն հայտնող հայրենակիցներին էլ դիմեմ կոչով, որ իրենք էլ իրենց զավակներին դիմեն կոչով լինել կարգապահ։ Եվ ավարտելով խոսքս, սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովի հարգելի падգամավորներ, երկրորդ ընթերցմամբ հաստատվելուց հետո այս օրենքը հունվարի 1-ից ուժի մեջ կմտնի եւ արդեն 2026 թվականի հունվարի 7-ից զորակոչվող մեր տղաները, պատանիները այլևս կծառայեն 18 ամիս։ Շնորհակալ եմ։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար